Մենք ճամփա ընկանք առավոտ ծեքին, կապույտ երկնքի խորությամբ արբած, թարմ թեթև էր մեր ճամփորդի հոգին, ուրախ էինք մենք և մեր սիրտը բաց։ Կանչում էր, կանչում ճամփան անմեկին, ոլորապտույտ մեր առաջ փռված։ Եվ վերջին անգամ նայեցինք մենք ետ, ուր ոչինչ չկար մեզ համար դյութիչ, անցյալը կորել, ցնդել էր անհետ, որպես երազում արձակած մի ճիչ։ Ոչ մի տխրություն չէր ճախրում մեզ հետ, կախարդել էր մեզ առավոտը ջինջ։ Պար էինք խաղում ու երգեր ասում, զենքերի փայլով հրճվում էինք մենք։ Կարծես մանկական կապույտ երազում ամեն ինչ այնպես ժպտում էր աննենգ։ Ոչ հրաժեշտի անորոշ հուզում, ոչ էլ մեռնելու կասկածանք կար նենգ։ Անսահման դաշտն էր փռված մեր առաջ, ոսկի հասկերով ողջունում էր մեզ աշխարհի հեռուն, բաց, լայնատարած, արևի շնչով լվացված կարծես։ Իսկ ճամփան անծայր իրանը փռած թավալվում էր մի հսկա օձի պես։ Թեթև քայլերով ու սրտով թեթև քայլում էինք մենք կայտառ ու ջահել։ Մեր հոգին ուներ թռիչքներ ու թև, ո՞վ էր մեզ արդյոք այդպես հմայել։ Նայում էին մեզ լեռները պարթև, կոչում էր նրանց հավիտյան նայել։ Ուշ իրիկուն էր, երբ մի գյուղ մտանք, վրաններն արդեն զարկված էին, երբ նույնպես ուրախ, անհոգ, անվտանգ բոլորեց իսկույն մեր շուրջպարը հին, զնգացին նորից հազար երգ ու վանկ և վերջին անգամ պղպջաց գինին։ Լուսնյակը արդեն բարձրացել էր վեր և չորս դին փռել արծաթե մշուշ, երբ հոգնած մտանք վրանները մեր, խոտերի վրա պառկեցինք անուժ։ Էհ, բարի գիշեր, անգին ընկերներ, ու խոր քուն մտանք, քնեցինք անուշ։ Եվ ուրախ էինք այսպես երեք օր, բայց հետո հանկարծ բացվեց մեր առաջ մի ավեր ուղի, ուր անհուն ու խոր մի տառապանքի խորշակ կար վառած, և կամաց, կամաց դարձավ վիրավոր մեր հոգին ջահել ու բազմաերազ։ Երկինքն էլ կարծես փոխվել էր արդեն, անձրևներ էին մեր գլխին տեղում, ավերված ուղին փռված էր մեր դեմ, իր ծայրը թաղած մեկ մառախուղում, և երկնքի պես մեր հոգին էլ թեն անձրևների տակ մրսում էր դողում։ Ճամփին մոտ ընկած տեսանք մի դիակ, կանգնեցինք, մի պահ նայեցինք իրար, փտել էր արդեն անձրևների տակ։ Ինչ ցեղից էր նա, այդ ով կիմանար։ Իր ապրած կյանքից ամեն հիշատակ սրբել էր տարել անձրևը վարար։ Երկար կանգնեցինք, մի զինվոր ընկեր, դիակը հրելով խնդաց խելագար, բայց չէ՞ որ նա էլ կրել էր զենքեր, եղել է մեզ պես կյանքի սիրահար։ Ես մտածեցի, գնում ենք մենք էլ այսպիսի դիակ դառնալու համար։ Եվ անցա առաջ, լեռներից անդին երևաց հանկարծ արեգակը հուր, և ես մոռացա այն այլանդակ դին, շնչեցի հողի թարմությունը խոր, և նորից իմ բաց ու լցված սրտին աշխարհը թվաց այնքան թարմ ու նոր։ Արևի ոսկի մատները իջան ու գուրգուրեցին հեռուները թաց, հավիտյան վազող ու միշտ ժրաջան, խոտերի միջից առվակը խնդաց, և թեթև նետած սլաքի նման դեմից մի թռչուն անցավ սրընթաց։ Ախ, այդ դաշտերի հեռուն ոսկեգույն, այդ երկինքների կապույտը պայծառ, ամեն ինչ կարծես ասում էր հոգուն, որ այս աշխարհում քմահաճ ու չար պետք չէ, որ մարդը հեկեկա անքուն, աշխարհում մի օր ապրելու համար։ Եվ ես հարց տվի հանկարծ ինքս ինձ, թե ուր ենք գնում այսպես եռանդով, չէ՞ որ աշխարհում կա խոր մի կսկիծ, ամենքի համար կա մի վիշտ անթով, էլ ինչ ենք ուզում վերցնել կյանքից, ահաբեկիչի խելագար խանդով։ Ինչու՞ է երազն այս աշխարհավեր, կախվել մեր գլխին այսպես կուրորեն, ինչու են փռում այսքան ցավ ավեր, հողմերը այս չար ե՞րբ պիտի լռեն, և ո՞վ է լարում այսպիսի դավեր, կյանքը դարձնում նզովյալ գեհեն։ Եվ միթե մարդիկ այստեղ չեն նայել երբեք հեռուներն այս լավ աշխարհի, ուր արևը բյուր հրաշք է վառել, որ մարդու հոգին խանդավառ բարի, գգվի մի անմար հիացքով ջահել ամեն մի խոտի, ամեն մի քարի։ Ախ ոչ, սատանան քրքջացել է այս, ոսկի դաշտերի քնքշությանը խոր, փռել է կարմիր խորշակ ու երաշտ, վառել է ոսկի հասկերը բոլոր։ Սրտի կսկիծով ես անցա առաջ ու շուրջս նորից նայեցի մոլոր։ Եւ ահա կրկին մի քանի դիակ, եւ այստեղ ահա վարսեր կանացի, իսկ այստեղ արնոտ վերմակների տակ չորցած փշրանքներ արնաներկ հացի։ Ո՞վ է հեռացել այստեղից մենակ, քարացած սրտով լուռ առանց լացի։ Իսկ այստեղ ահա մի ոսկրացած ձեռք, մարմինը չկա, ընկած է անձայն։ Հեռևում գտանք սրունքները մերկ, իսկ մի քիչ հեռուն ատամներ ցիրցան, իսկ այնտեղ ժայռի կատարին այն լերկ մոռացել էին մի հին հրացան։ Սարսափած սրտով մենք անցանք առաջ, եւ մեր հայացքից արիւն էր կաթում։ Լուսնոտի նման բութ ու շվարած, այլևս ոչինչ չէինք նկատում։ Մի անհուն կսկիծ ուսերիս առած լուռ քայլում էինք արնաբույր տոթում։ Իրիկնամուտին մենք մի գիւղ մտանք, անունն էր միայն, իսկ ինքը չկար։ Այլանդակ գուղձեր, դևի ապարանք, մնացինք գիշերն հանգչելու համար։ Եւ գիշերն ամբողջ պատմեցին նրանք զրույցներ արնոտ ու խայտանկար։ Եւ նորից կանուխ առավոտ ծեքին մենք ճամփա ընկանք անխոնջ ու համառ։ Այս անգամ արդեն լեռնոտ էր ուղին, բայց տրտունջ չկար մեր հոգու համար։ Նախատում էինք տրտնջացողին, դեպի նա դառնում անողոք ու չար։ Ես չեմ մոռանա մեր վերելքը սեգ, դեպի լեռների գագաթներն անտես։ Այնքան գեղեցիկ չի եղել երբեք տոկացող կամքի ծառացումը վես։ Թվում էր, թռիչք ու թևեր ունենք, հնոցներ կային մեր կրծքում ասես։ Սառած ճամփեքով գնում էինք մենք, աշխարհի բեռը ուսերիս առած։ Իսկ ձյունոտ ճամփան խաբող էր ու նենգ, սայթաքում էինք, բայց անցնում առաջ։ Վագրերի նման ճկուն էինք մենք, աչքներս ձյունոտ գագաթին հառած։ Վերելքը ծանր էր եւ ուղին ավեր։ Եւ այնտեղ չկար ոչ մարդ, ոչ թռչուն, եւ շարան-շարան բարձրանում էր վեր մեր բեռնավորված ընկերների չուն։ Իսկ ձյունն անընդհատ լարում էր դավեր, ոտքներիս կպած մեզ վար էր կանչում։ Կեսօր էր արդեն, երբ հսկա լեռան ձյունապատ ու ցուրտ գագաթը հասանք։ Կանգնեցինք ճերմակ գագաթի վրա, ուր ոչ արարած, ոչ բույս կար, ոչ կյանք, եւ կրծքերը մեր ահից թունդ առան, խորունկ զգացինք, որ ապրում ենք, կանք։ Հպարտ հայացքով նայում էի ես եւ խմում էի անսահման հեռուն, բարձրության վրա խորունկ է այնպես մարդկային հոգին, անհունը սիրում։ Անհուն հրճվանքով զգում էի ես, որ լավ է, որ կամ այս հին աշխարհում։ Եվ խորասուզված կույս հեռուների անսահման ու խոր անհունության մեջ ես հոգուս խորքում լուռ ուխտում էի լինել գթասիրտ ու հպարտ ու մեծ, երբ հեռվից հանկարծ մի զինվոր ընկեր դողդոջուն ձայնով ինձ իր մոտ կանչեց։ Մոտեցա և քար կտրած մնացի։ Ձյուների վրա ընկած էր մի կին, որ առանց խոսքի ու առանց լացի մեռնում էր անմիտ մի ժպիտ դեմքին։ Չոր մատների մեջ փշրանքը հացի սեղմել էր ամուր, որպես գանձ անգին։ Աչքերը թարթեց նա վերջին անգամ և գոհ ժպտալով ժպտադեմ հանգավ։ Սարսափելի է այս ամենն այնքան, որ մեր շրթերից ոչ մի բառ չընկավ։ Բայց ճչում էր մեր սրտերում կարկամ մի անհուն կսկիծ ու մի հսկա ցավ։ Մենք լուռ փորեցինք սառցի կուրծքը ծեր և անալլելու թաղեցինք նրան։ Դողդոջուն սառած չոր ձեռքերը մեր նույն ձյունն անհամբույր դարսեցին վրան։ Եվ ճամփա ընկանք որպես մեռելներ, թաղելով այնտեղ և մեր խիղճն ու նայն։ Ու քայլում էինք հոգնած ու մռայլ, այդ ճամփաների հետքերով ավեր, և մեր թափորի ընթացք համրաքայլ չար մահաշշուկ բարձրանում էր վեր։ Եվ մեր համր հոգին ծանր էր որպես քար, և չէինք կարող այլևս ցավել։ Մենք չէինք կարող խղճալ ոչ ոքի, կսկիծն էր նստել մեր հոգիներում, Զգում էինք, որ մի մութ թշնամի նենգ դարան մտած պահվել է հեռուն։ Զգում էինք, որ չար ոսոխ կա մի, որ վերք է տալիս ու մահ է բերում։ Եվ սուրբ էր թվում ճամփան ահավոր, այդ ճամփան խելառ քմահաճ բախտի, և քայլում էինք մենք հանդիսավոր, որպես մի անհուն սրբազան ուխտի։ Եվ վերջին անգամ երդվում էինք, որ ոչ ոք իր ուխտը երբեք չխախտի։ Եվ ծանրաբեռնված քարավաններով դառնում էր մեկը ճամփաներից ետ։ Ինչ էր հավաքել, ինչու, ում գնով, մութ էր մեզ համար անմիտ, անհեթեթ։ Բարեկամ էր նա, բայց մեր արյունով բարեկամ դարձած մի գիշեր մեզ հետ։ Եվ թշնամի էր մեզ ամեն մի քար, և ամեն մի իր լարում էր դավեր, և անցնում էինք մենք հանդիսաքայլ այն ճամփաների հետքերով ավեր, ուր ոչ մի էակ այլևս չկար, ուր մարդ չէր կարող խղճալ ու ցավել։ Եվ ահա մի օր մենք մտանք մի գյուղ, որ գտնվում էր ծովակի ափին, ավերված էր նա։ Այստեղ ու այնտեղ մի քանի տներ դեռ մխում էին, իսկ ծովի կապույտ ջրերը հնչեղ դեռ երգում էին իրենց երգը հին։ Կարկաչուն, հնչուն մանուկների պես դեմքերին ժպիտ ու փրփուր փռած, ալիքներն անհոգ ու ժպտուն այնպես վետվետում էին ու թռչում առաջ։ Անուշ ճիչերով պատմում էին մեզ հազար մանկական զրույց ու երազ։ Իսկ ավեր դարձած գյուղակն ալևոր, ծեր խորհրդավոր, որպես մեռած հայր, ննջում էր անվերջ իր սև նինջը խոր, մեռելաստանի իր նինջը մռայլ։ Եվ չէր հասկանում այդ ժիր բախտավոր չար ալիքների զրույցները չար։ Իսկ այգիների շուրջպարը կանաչ ձգվում էր անծայր ու անծայր հեռու, բնությունը գիրկ ստինքները բաց, ցոփ կնոջ նման հեթանոս հլու, պատրաստ էր ամեն անցորդի առաջ իր աշնանային բերքը փռելու։ Երկու ընկերով ներս մտանք այգին և տեսանք մեր դեմ խաղողի մի ծով։ Անձնատուր եղած բախտի քմայքին սնվել էր անմահ արևի բոցով։ Հովերը նրան օրորել էին կարկաչուն ծովի հեռու զնգոցով։ Մոռացած մի պահ հոգնությունը մեր, վիրավոր սրտի փոշոտ ոտքերի, մոռացած ամեն քանդում ու ավեր, բնության անճառ հմայքին գերի, չորացած ծարավ շրթունքները մեր վայելում էին բերքը տունկերի։ Երբ տունկերի մեջ տեսանք մի դիակ, խեղդամահ արված ընկած էր մի ծեր, ընկած էր արնոտ խաղողների տակ, նրանց ստվերին ընկեր էր դարձել։ Ու չռվել էին աչքերն այլանդակ իրենց մեջ պահած անանուն հարցեր։ Ընկերս դողաց ու ընկավ գետին, ջուր շշնջացին շրթերը նրա, տարտամ մոտեցա այգու ջրհորին, ամբողջ մարմնով կախվեցի վրա, ուզեցի նայել հատակի ջրին, ոչինչ չերևաց, պարան կար, առա։ Ու կախ տվեցի անտակ հորի մեջ, լսեցի հեռու չխփոց է ջրի, ու վեր քաշեցի ձիգ պարանը ես։ Տակառը մի տեղ զարնվեց քարի, էլի մի վայրկյան, և հանկարծ ասես դեմս ոգիներ ելան շուրջպարի։ Չռված աչքերով նայում էի ես ամանում լցված ջինջ հստակ ջրին, որի մեջ մարմնի կիսանեղ մասեր հանդարտ անաղմուկ օրորվում էին։ Ճիչը իմ սրտում զսպելով հազիվ ջրհորի մոտից հեռացա լռին։ Հարբածի երեր տարտամ քայլերով, որպես հալածված երկու ուրուներ, մենք դուրս վազեցինք հուզված ու խռով, և սարսափահար հայացքները մեր էլ չէին տեսնում ոչ այգի, ոչ ծով, ուր սատանան էր իր թույնը քամել։ Եվ ահա մի օր տաժանքոտ ճամփից, հոգնած ու դադրած հանգստի համար, մենք մտանք մեռած քաղաքի շեմքից, մեռած քաղաքի փողոցները մառ։ Սարսափն էր սահում էր մռայլ դեմքից ու տենդում էր մեր սիրտը դիվահար։ Մեռած քաղաքում ոչ մի մարդ չկար, և ամայացած շենքերը ավեր, մութ մահատեսիլ կույրերի նման փորած աչքերով նայում էին վեր, և չէին կարող նրանց հանդիման գետին չնայել հայացքները մեր։ Չգիտեմ ինչու մենք մտանք մի տուն, անարև անբիբ աչքերի նման, նայում էին մեզ կասկածով անքուն, պատուհանների խոռոչները լայն։ Շեմքի մոտ ընկած էր զարկած կատուն, Այն ո՞վ էր արդյոք սպանել նրան։ Ներս մտանք, տեսանք կոտրած թախտի մոտ ընկած էր մի կին արնաշաղախ ու մերկ, խոռոչի նման բացված ահահոտ, քրքջում էր կարծես բերանն արնաներկ, իսկ կոնքերն ու չոր ծծերն արյունոտ պատմում էին մեզ պղծումներն անելք։ Ցնդեցին գանգիս ճիգերը հետին, ուղեղս կարծես արդեն իմը չէր, ու պար բռնեցին երկինք ու գետին, և մեկն ինձ ասաց, որ պետք է փախչել, սակայն ո՞ւր գնալ, որ քեզ չգտնեն այդ կոնքերը մերկ, այդ ծծերը ծեր։ Եվ մենք այդ գիշեր մնացինք այդտեղ, մեռած քաղաքի ավեր շենքերում, ամբոխվել էին տեսիլներն ահեղ, խեղերի նման ցատկում ու պարում, ու դառնում էին մեռելները մի տեղ, սատանայական տենդոտ շուրջպարում։ Մեռած քաղաքի շենքերից մեկում, աչքերս անլույս խավարին հառած, պառկել էի ես ահավոր անքուն, ու դեմս կարմիր կրակներ վառած, ցատկոտում էին բառաչում, տնքում մեռելներ զվարթ ու բազմատարազ։ Գույնզգույն շորեր, մարմիններ մեռած, սրունքներ կապույտ, ստինքներ դեղին, հետույքներ ուռած ու արյունակալած, խեղկատակ արագ ցատկոտում էին իմ սարսափահար աչքերի առաջ, անթափանց մթուն գերեզմանային։ Երգ էին ասում, ոռնում էին խուլ, հեծկլտում էին, ծիծաղում, շաչում, խինդի էր նման ոռնոցը տխուր, լացի էր նման խինդը կարկաչում։ Բայց մահվան նման սառն ու ահավոր կրծում էր հոգիս ամեն մի հնչյուն, ու դժժում էր իմ ուղեղում բորբոք երգը այդ շփոթ, սատանայական, դառնում էր հեռու կարոտի մորմոք, և թվում էր ինձ, որ արդեն չկամ, այլ ինչ-որ հեռու երազում մի շոգ տարվում էր հոգիս անզոր ու անկամ։ Թռչում էի ես որպես մի ուրու, նրանց պես ուրախ խաղում, ցատկոտում, և հանկարծ նրանց աղմուկը հեռու երգ դարձավ անփույթ մանկական խնդում։ Եվ ես հասկացա, որ հեռու-հեռուն ծովն է շառաչում գիշերի մթում։ Մանուկներ ուրախ, խլրտուն ու վառ, արևի նման կարմնավառ լուսին, մեռելներ զվարթ ու խայտանկար, պար էին խաղում, երգում միասին, թռչկոտում էին սեթևեթ ու չար և երգում էին աստղիկամասին։ Խենթ երգում էին, որ աստղիկը կա, ապրում էր այնտեղ ջրերի խորքում, թող բուքը ոռնա աշխարհի վրա, իրեն ինչ, նա կա անմահ, անհերքում, և միշտ գեղեցիկ ու կույս կմնա իր աստվածային անհուն եզերքում։ Եվ մեռելների շուրջպարն էր թռչում, լուսնահար, խելառ, տխուր, արնաներկ, հնչում էր նրանց երգը կարկաչուն, սատանայական տագնապի մի երգ, ու ցատկում էին խավարի միջում նրանց արնավառ սրունքները մերկ։ Ու ձուլված իրար՝ սեր, ցնորք ու մահ, լուսնահար ծովի երգով օրորուն, ուղեղիս բորբոք կտավի վրա թանձրացան նրանք ու անցան հեռուն, և խավարն իջավ աչքերիս վրա, ու ողջը կորավ աներազն իր հում։ Մեռած քաղաքից մենք ճամփա ընկանք, ճիշտ դեպի կռիվ, դեպի ռազմավայր։ Գնում էինք մենք կայտառ և ուրախ, կռվելու, կռվով մեռնելու համար։ Հեռուն թշնամին փախչում էր արագ, և կռվում էինք մենք լարված ու վառ։ Թնդանոթները թնդում էին թունդ, և սրտատրոփ տեսնում էինք մենք, թե ինչպես այնտեղ լեռներում կապույտ ավեր է փռում նա, հարված ու վերք, ու դառնում են շեն գյուղեր մոխրակույտ, ու ծուխը կապույտ բարձրանում է վեր։ Եվ գնում էինք առաջ ու առաջ ձյունապատ լեռան ահավոր կողով։ Դժվար էր ուղին, բայց աչքերն հառած փախչող թշնամուն, անհուն մի կորով մղում էր մեզ միշտ առաջ ու առաջ, և սրտերս այրում քանդումի հրով։ Երբ մենք մի վայրկյան հանգստի համար կանգնեցինք լեռան ճերմակ գագաթին, նայեցի հեռուն։ Վարը հողմավար ծովն էր աղմկում գանգատով մթին, զարնվում էին ջրերը իրար ու խուլ ու տխուր մորմոքում էին։ Արճիճի նման գորշ, անփայլ ու մութ փռվել էր իմ դեմ ծովը հողմակոծ։ Գորշացել էին ջրերը կապույտ ու գորշ էր թվում աշխարհը ամբողջ։ Եվ ինչ-որ մի խոր ու տխուր խորհուրդ համակեց հանկարծ էությունս ողջ։ Եւ ծեր ծովի պես ծանրացաւ հոգիս, ու կատակ թվաց արած գործը մեր։ Բայց լուռ բարձրացայ, քայլեցի նորից, թնդանօթները թնդում էին դեռ։ Լցվել էր հոգիս անբառ մի կսկիծ, թվում էի ինձ մենակ ու անտեր։ Հանկարծ կանգ առա ես ձորամիջին, այլանդակ մի դի փռված էր իմ դեմ։ Նրա մոտ ընկած վիրավոր մի ձի ջղաձգորեն մեռնում էր արդեն։ Հեյ, մի քիչ առաջ, հլու իմ սանձին, սա էլ էր փախչում այս վայրից գեհեն։ Ո՞ւր էիր փախչում, խղճուկ անասուն, քեզ քո տերն այստեղ ծեծելով բերեց։ Բայց նա չգիտեր, որ այս երազում միայն մահն է տեր անողոք ու մեծ։ Էլ ինչու էր նա ավերել ուզում, այս դաժան մարտին ով նրան հրեց։ Տես, այլանդակված այժմ ընկած է նա, սևացել է, տես, արճիճի նման։ Անթաղ անշիրիմ այստեղ կմնա, ոչ ոք չի փորի նրան գերեզման։ Ոչ ոք չի տխրի, որ նա զոհ եղավ, մի արնածարաւ անիմաստ ցասման։ Չգիտեմ ինչու, կամքիս հակառակ, նայեցի ահով նրա երեսին ու առաջ անցա քայլերով արագ, հոգուս բեռ արած խեղճությունը իմ։ Իսկ մերոնք անմար եռանդով վայրագ կռվում էին դեռ ու քանդում էին։ Հուր ու ծխի մեջ օրը վերջացավ, եւ մենք կանգ առանք լեռան փեշի մոտ։ Հուր ու ծխի մեջ թշնամին անցավ, ուսին շալակած պարտություն, ամոթ։ Եւ ամեն անկում, ամեն վերք ու ցավ ծածկեց գիշերի վարագույրը մութ։ Եւ մենք ետ դարձանք դաշտերից մարտի, հանգստանալու հեռավոր գյուղում։ Հեռվում մի մեծ այրված արտի ցողուններն էին ծուլորեն մխում, ու քայլում էինք հոգնած, անօթի, աշնան գիշերի մեկ մառախուղում։ Երկու ընկերով քայլում էինք լուռ, հոգնած զինվորի եռանդով անշեջ, մեռելի նման ահավոր տխուր, ծովն էր տարածվել մշուշոտ ու գեջ։ Գնում էինք լուռ, չգիտեմ, թե ուր, միշտ նույն ծովափով, անվերջ ու անվերջ։ Երբ ուրվագծվեց հեռվում մի լեռ, ասացին, որ գյուղն այնտեղ կլինի, բայց ծալվում էին սրունքները մեր, ընկերս ուզեց, որ ընկնի քնի, բայց երկնքի տակ գյուղ չհասած դեռ հենց ճամփի վրա ինչ կուզե լինի։ Ու մնաց այնտեղ, ես անցա առաջ, նրան երևի ձիով կբերեն։ Վերելքը ծանր էր, ծանր էր, ինչ արած։ Պետք է իմ բոլոր ուժերը լարեմ, հասնեմ, նոր քնեմ, հոգնած, բեզարած, որ երազները հոգիս օրորեն։ Բարձրանում էի, վայրենի քամին ծեծում էր կուրծքս հսկայի ուժով, ու մթնում էին հայացքները իմ, լցվում էր հոգիս թանձր մշուշով։ Բայց ճիգ թափելով մի գերմարդկային, ես քայլում էի լուռ ուշի ուշով։ Մենակ, անընկեր, հսկա բուի պես ավազե մատներն աչքերիս հառած, ոռնում էր քամին։ Ընկնում էի ես, նորից բարձրանում ու անցնում առաջ։ Երբեք չէր եղել մարմինս այնքան հեզ եւ հոգիս այնքան կամքի ուժ առած։ Ու վատնում էի ճիգերս հետին։ Գագաթը մոտ է, կհասնեմ հիմա։ Բայց հանկարծ քամին շպրտեց գետին, դեպի անդունդ, ուղիղ դեպի մահ։ Բայց ոչ, մեռնողի բնազդով մթին գրկեցի քարերն ու ոտքի ելա։ Քայլեցի նորից եւ հանկարծ իմ դեմ փռվեց լույսերի մի ոսկի մշուշ։ Ահ, հասել էի ես գյուղը արդեն, հասել էի ես, կես գիշեր էր ուշ։ Եվ ցուրտ խրճիթի խոտերի մեջ թեն քնեցի անուշ, քնեցի անուշ։ Կռիվն սկսվեց, անողոք ու գոռ, մենք դաշտում էինք, ձյունոտ լեռներից հարձակվում էին նրանք բյուրավոր, մերթ հետ նահանջում մեր խիստ գրոհից, մերթ առաջ անցնում ոհմակներով նոր ու փախչում էին ու գալիս նորից։ Եվ ընկնում էին նրանք շարեշար, մռնչում էին գազանների պես, բայց խիտ անհատնում շարքերով վարար շարժվում էին նրանք դեպի մեզ։ Ամեն ինչ հանկարծ խառնվեց իրար, և սվինամարտն ահա սկսվեց։ Մենք գրկում էինք ու ճանկռում իրար, սվինի զարկով գլորում գետին, վագրերի նման խորամանկ ու չար, ապրելու հսկա ծարավով հետին, մեռցնում էինք ապրելու համար և կռվում էինք և կռվում էին։ Եվ չէինք հիշում այլևս ոչինչ և չգիտեինք ինչ էինք անում, և շատերն էին ընկնում մեզանից և ոտքերի տակ մեր անշնչանում։ Չէինք տարբերվում վայրի գազանից ահի ու այրյան այդ խռնարանում։ Կոխոտում էինք ընկերների դին, ընկերների դին դիրք էինք անում ու վատնում էինք ճիգերս հետին անհասկանալի տագնապով անհուն։ Եվ չգիտեինք, և չգիտեին, թե հորձանքը սև մեզ ուր է տանում։ Իրիկունն իջավ անհուն խավարի, խավար ծալքերում կորավ ամեն բան, և իջավ մռայլ երազը չարի, այն խայտաճամուկ դաշտերում անբան։ Է, մնաք բարի, ընկերներ արի, դուք պատվով անցաք ձեր կյանքի ճամփան։ Իսկ մենք նենգորեն նահանջեցինք ետ ձյունագիշերի մրրիկների տակ, և իմաստ չուներ ճամփան անհեթեթ, որ անցնում էինք անկումին գիտակ։ Երբեք չէր եղել հոգիս այնքան խենթ և գանգս այնքան զառանցոտ ու տաք։ Հոգուս մեջ կարծես հնոցներ կային և աչքերիս մեջ խարույկներ լափլեզ, բայց մարմինս հավերժ, հավերժ մարդկային ապրել էր ուզում մահապարտի պես։ Հայացքներս հառած ահավոր մահին, մյուսների հետ փախչում էի ես։ Եվ խավարի մեջ կարմիր ու կարմիր գնդակներ էին թռչում ու շաչում, և ընկնում էին ընկերները մեր սատանայական խուճապի միջում, և ընկնում էին անգին ընկերներ, և վերջին անգամ մեզ էին կանչում։ Եվ երբ արևը բարձրացավ երկինք, և մենք լույսի տակ իրարու գտանք, մեռելների պես սփրտնած էինք, չէինք հավատում, որ ապրում ենք, կանք։ Անխոս հայացքով իրար թաղեցինք, իրար հոգու մեջ գերեզման մտանք։ Նրանք մնացին ձյունոտ դաշտերում, քաղցած գայլերի ոհմակներին կեր, այնտեղ, ուր ընդմիշտ տանջանքն է լռում և հոգին դառնում անհունին ընկեր, ուր իբր հիշատակ կյանքերից սիրուն մնում էին միայն այլանդակ գանգեր։ Ու մութ է հիմա այնտեղ ամայի, քամին է միայն ոռնում ու կոծում, տոնելով վայրագ հարսնիքը մահի, նենգավոր ու խոր ձյուների ծոցում, և ո՞վ կգնա, և ո՞վ կնայի անդրշիրիմյան տոնող Աստծուն։ Իսկ մենք ապրում էինք ու շնչում ենք դեռ այս խայտանկար ավերակ գյուղում, ուր ամեն տան մեջ մահ է ու ավեր, ուր ամեն վայրկյան արյուն է ցողում, ուր ամեն վայրկյան լարում է դավեր քմահաճ բախտի ժրաջան մեղուն։ Եվ առօրյա է հիմա մեզ համար մարդկային անթաղ այլանդակված դին։ Ահաբեկիչի քրքիջով համառ մենք կեր էինք նետում անկուշտ անդունդին։ Եվ իմաստ չունի այլևս հիմար ճակատագրի որոշած անդին։ Եվ գինին այստեղ ծորում է առատ, և հարբում ենք մենք կարմիր խնջույքում, այլևս չկա և ոչ մի արատ, որ ծաղկի չտա մեր գինով այգում։ Պատրաստ է ընդմիշտ մեր զոհը պարարտ, մենք զոհ, մենք դահիճ ուրիշի ձեռքում։ Երեկ առավոտ բարձրացա կանուխ և լուռ կանգնեցի բլուրի վրա։ Հեռուն զնգալով իջնում էր մի ուղ, լսում էի ես կարկաչը նրա։ Կապույտ երկնքում ոչ ամպ կար, ոչ ծուխ, և ես մոռացա տանջանքն առօրյա։ Ախ, գյուղակների շուրջպարը կանաչ, դաշտերի ոսկի հեռաստաններում, ուր մի անսահման թախիծ կա փռած և մի հոգեթով տխրության հեռու, ուր հավերժության ցնորքը անհաս ճախրում է կարծես ոսկի դաշտերում։ Ամեն ինչ այնպես անդորր է ու կույս, որ չես հավատում կարմիր երազին, միրաժի նման փարվում է հոգուս անեъ աշխարհի քնքշությունը հին։ Բայց չէ՞ որ այստեղ ապրել են անհույս և չեն էլ լսել քնքշության մասին։ Օ՜, խորհուրդների հավերժական մայր, որ տառապանքի ու տարփանքի մեջ հղանում ես միշտ կյանքեր անհամար, հազար գույներով, հազար ելևէջ, որ հղանում ես աշխարհի համար հավիտենական կշռույթների վեճ։ Օհ, դու բարբարոս, խելագար, ցավոտ, երբեմն իմաստուն, երբեմն գազան, աշխարհներ այրող կախարդական խոտ, աշխարհներ շինող բախտի գավազան, դիվային ոգի ճահիճների մոտ, ոչնչի մասին աղոթք սրբազան։ ու պետք է քայլել, ու քայլել համառ, ապրելու հսկա տենչը բեռ արած, քայլել անիմաստ մի կյանքի համար, մարել ու վառել աստղերը մարած, որ տիեզերքի զառանցանքը մառ չցնդի երբեք ու մնա երազ։